Ողջույն ինչ են սպասում Լոս Անջելեսում եմ։ Մնացեք մեզ հետ։ Միասին կբացահայտենք, թե ինչ պայմաններում է այստեղ ապրում Նարէ Հայկազյանը։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում ապրում։ Բայց դեռ ես չէին սպասում, շատ երկար սպասեցի։ Հիմա ասեմ քեզ, մի դու։ Չէ, չէ, պետք է ես ուրեմն բացատրեմ։ Մենք առավոտվանից փորձում ենք քո տունը գտնել։ 101 freeway-ով գնացինք West, հետո 5-ով վերադարձանք եւ այլն, եւ մի կերպ գտանք Նորթում։ Պատկերացնում ես, ժամը 12-ից։ Շատ քիչ եք վախենում հուսա։ Չէ։ Էս աշխարհի ամենաբարի շներից։ Միասին եք ապրում։ Ահա, դե բարձվեց այդպես։ Նարե, ուզում եմ պարզել այս դղյակը եւ այս աթորը, ասենք, ոչ ցանկալի հյուրերի համար է, հա, այստեղ նստածն է։ Երբեմն, հա, հսկիչները գալիս պահպանում են այստեղ։ Թե ինչ որ մեկը նստում է այստեղ սպասում։ Անգամ շունըս տեսնում ես առաջ չի գալիս առանց կոչումների։ Թե ինչ որ մեկը միշտ կա, որ գալիս նստում ու սպասում է այս աշխարհում։ Սպասողներ շատ կան։ Վերջապես դերասանուհիները Միացյալ Նահանգներում դերասանուհիները բոլորն են այսպիսի դղյակներում ապրում, թե դու բացառություն ես։ Եթե նրանք Միացյալ են, ապրում են այսպիսի դղյակներում, եթե Միացյալ չեն, այս մեքենաները դերասանուհիներն են վարում։ Լավ, կամ առաջ, այո, այո, սա փաստորեն ես եմ վարում։ Հիշում ես, մի անգամ մենք զրուցեցինք, ասեցի, որ վարում եմ սա օխ մեքենաս։ Դե նստեի քշեի գոնե տեն, սենց պտույտներ գործեի։ Իսկ այն նկարները ովքեր են նկարում։ Սա ինձ գործն է, Սուրեն ջան։ Ահա։ Ահա։ Չգիտեմ լավ կերևա թե ավելի տեսանելիորեն, շատ սիրում եմ ես իլյուստրատիվ աշխատանքը։ Ահա։ Իհարկե լուսավորությունը հիմա էլ բավականին երկու հարկանի, շատ հարմարավետ մի դղյակ, իհարկե Բևեռլի Հիլսում չէ։ Առայժմ։ Առայժմ, այո, տեսնում եք Շանես։ Բարևի մի հատ, արի մոտած, բարևի, տես Սուրենը, Երևանից հյուրեր ունենք, հայրենիքի հողը վերել են։ Հետ արի։ Բիլ։ Տեսա՞ր առաջին ժամը։ Հա, երկու րոպե ընդ միջենք։ Այո։ Տանք կենտրոնանաս եւ շատ կենտրոնացած եմ, ինքան էլ սպասել, հիմա կենտրոնացումից դուրս ոչինչ չեմ անելու եւ ասելու։ Արի։ Նարէ, դե պատմի ում հետ ես այստեղ։ Դե լավ էլի քո այդ բան շեդևրնա, չէ՞։ Սկսում ենք արդեն զրուցում ենք, թե։ Իհարկե, չէ, սկսել ենք արդեն։ Կարծում եմ պատրաստ ես եւ շունիկդ մեզ չի խանգարի։ Սուրեն ջան, ես միշտ վերջում եմ սկսում, դրա համար հիմա մի քիչ մոլորեցի։ Դե առայժմ ապրում եմ մենակ, ինչպես տեսնում ես։ Ուհու։ Շանս հետ։ Ուհու։ Ժամանակակ վրեպ Շանս հետ։ Ու սա վերջին իմ կենթանու հետ համատեղ տարածքում ապրելն ու բնակվելն է։ Երբեք էլ կենթանոյից չեմ։ Մոտավորապես 2 ամիս առաջ Երևանում էի 1 ամսով, այս շունիկինով էր նայ։ Տեսնում ես գլուխը ոնց է կախել։ Դե մարդիկ կա, որոնք ավելի մեծ սրտաբաց են կենթանիների նկատմամբ, քան ես։ Բիլ քեզ են նկարում, նայ մի հատ։ Ձախ, նայ ինձ, նայ Բիլչոկ։ Նարե։ Տեսնում ես։ Մի անգամից կարող ես ասել, քանի սենյակ ունես այս բնակարանում։ Ես գրավել եմ այս սենյակում 3 մեծ տարածք աշխատելու համար, մնացածը շան ապահովության համար է։ Այսինքն շան շունն է, էլի բնակվում ավելի կատակ իմ անունով Սուրեն ջան։ Բավականին սենյակներ կան։ Այս նկարը այն նկարն է, որը դրսից է երևում եւ հեղինակը կարծում եմ, հա, իհարկե, էս մի քանի շարք նման բաներ արել եմ։ Ես շատ սիրում եմ ոճը, որովհետև գիշերային լուսավորության տակ լրիվ ուրիշ զգացումներ ա դրսից, այսինքն հասկացար։ Այն հեքիաթը, որ միշտ երազել էի, որոշակիորեն ստացա։ Պարապիներն եմ ես անում։ Գինար բուկներ են տեղի ունենում։ Այսքան դրան վատնել խմիչքին ես զարմանում եմ։ Դե լավ էլի Սուրեն, մենք գինի պիտի խմենք, չէ՞, վերջապես։ Նարե, բոլոր դերասանուհիների Երևանի աշխատավարձը միասին այսքան խմիչք չեն կարող գնել 1 ամսվա աշխատավարձով։ Դրա համար ի սկզբանե ասեցի, եթե նրանք միաբան են, կգնեն, եթե ոչ, ոչ։ Կարևորը սրտիցն է։ Սուրեն ջան, վարակույրներ, վերջին этаպում ոչ միայն զգեստները, ինչպես հիշում ես, պատմեցի, ես վարակույրներն եմ սկսել։ Այսինքն շատ սիրում եմ իլյուստրատիվ էլի վարակույրներ։ Սա իմ Ադամն ու Եվան են։ Ուհ։
Տեսնում ես ինչպես եմ կախել նրանց կախիչից։ Հասկանալի է։ Ի վերջո մի օր լուծում պիտի ստանամ, այտենց կյանք ստանան, էլի։ Այս բուխարին վառվում է երբևէ, թե։ Ոչ։ Եթե կան բնակության մեջ սրտի այգող մարդիկ, բուխարին ինչ, չէ՞, հումոր եմ ուզում անել։ Լավ, մի դանդաղի, դու ինձ արա։ Հասկացաք, ինչ է տեղի ունենում այս վայրում բնականին, այս հատվածում։ Այս վայրում, այստեղ հիմա փաստորեն սուրճ էինք խմում, ավարտվեց այդ տեսարանը։ Այս մեծ կինոթատրոնով ինչ եք դիտում։ Մի հանճարեղ ընկեր ունեմ, Սուրենը, որի հետ մենք բազում անգամ ներկայացումներ ենք արել, չէին սպասում ներ նա նկարում, ինձ տվեց ֆիլմեր, եվրոպական, նայեցի Ալմադովարի Ժիվայա պլոց ու Խենթանալիքերը ապրես, Սուրեն ջան։ Լավ, հասկանալի է, պատմիր ասված։ Վարագույրի հաջորդական էտապը, վարագույրների։ Ես շատ սիրում եմ այս լուծումը կենթանիների, տեսնում ես էլի կենթանիների հետ։ Մի խոսքով, սիրում չեմ ասում, հավանում եմ, տենց ինքնամեծարման երեկո վստահ չի, ուղղակի։ Փորձեմ պարզել քո եկամտի աղբյուրը, դու վաճառում ես այս նկարները, զգեստները, թե Միացյալ Նահանգներում ոչինչ չես կարող վաճառել եւ անել եւ այսպես լավ ապրել։ Ամեն բան կարող ես անել, եթե Աստծո կամոք, դա պիտի արվի։ Ես ավելի շուտ նվիրող եմ, քան վաճառող, Սուրեն ջան, այդպես։ Բայց վաճառել եմ ժամանակին, հա, պատն ես ուզում։ Գիտես, որերորդ բնակարանն է, այսպես, այսինքն դու գիտես, որտեղ ապրում եմ, սկսում եմ խզբզել, ես մի քիչ խզբզանքից դուրս լավ աստացվել։ Իսկ եթե այս տունը վարձում ես, տան տերը դեմ չի լինում, թե այս, ես չեմ հասկանում, սա ինչ տուն է, տան պատմություն է։ Այն տունն է, որտեղ ես ապրում, հիշում ես այդ Թումանյանի, սա այն տունն է, որ սարքել է Վարպետ Օհանը, սա այն խաչմերուկն է, որ կցել են Արեն, նորից Ադամ Եվա իմ թեման է, տենց, թեմատիկորեն։ Սեփականատիրության մասին չխոսենք էլի, որովհետև այս աշխարհում ոչ մի բան ոչ մեկին չի ի վերջո։ Գնանք հաջորդական փուլը շարունակելու։ Իսկ ամերիկյան կրիզիսը ազդել է քո կենցաղի, կեցության եւ այլն։ Առհասարակ ես կրիզիսային անձ եմ, բնականաբար նա ինձ հանգիստ է թողել, որովհետև կորցնելու ոչինչ, առավել որ շահված ոչինչ չկար։ Լավ էր պատասխանը։ Իհարկե լավ։ Ովքեր են լինում այստեղ, մի հատ ցույց տամ, գազազի գործեր են, ովքեր են լինում, ով որ սիրում եմ նվեր եմ ստացել, նկարել է գազազը, տեսնում ես վերջի գործերին։ Այստեղ տաք և սառը ջուր կա։ Միշտ, կարող ենք դա։ Իսկ ինձ հետաքրքրի ջրի վարձը ավելի թանկ է, քան Հայաստանում, թե Հայաստանում։ Չէ, Հայաստանում անխոս։ Լույսի ջրի վարձը, եսպես ասած, ավելի շատ է այստեղ, թե Երևանում է շատ։ Դե լույսինը վստահ եմ, համեմատելու բաներ չկան, որովհետև այստեղ այնպիսի մի գծագիր է, որ դու այդ ողբը ջրի պակասի չես զգում շատ։ Լուծելի հարցերը այստեղ շատ ավելի մատչելի են, էլի։ Սա մի տարածքային սենյակ է, պիտի անջատվեց, ափսոս։ Էս էլ էի ուզում պատմել, այդ հայլիների իմ ակցիան ներկայացում խաղացի, ոչինչ, որ սենց շատ ախոսում եմ։ Հա, իհարկե։ Բունի մասը այդ ինքնադիմակերպը տեսնելն էր եւ ներկայացման մեջ ջրից դուրս էին գալիս այդ երկու հայլիները, որը երրորդը հավերժացավ այստեղ, տենց խաչի բովանդակությունը ստացավ, ինչև է։ Կարող ես օգնել։ Տեղի ունենում այս սեղանի շուրջ։ Խնդրեմ, Սուրեն։ Նարինջ է։ Այո, միանգամից ուտում ես համ։ Վախենալու չէ։ Բացարձակ։ Ահա, երկրորդ փուլը։ Ինչ է տեղի ունենում այստեղ։ Այստեղ դե այն հյուրերը, ովքեր սրտաբաց են, վստահ ամփոփված երեկոներից հետո հանգստացած հեռանում են։ Այն վայրից, այն ավելի վստահելի հյուրերը։ Ֆիլմից հետո միշտ գալիս ենք այստեղ եւ տենց քննարկումները այստեղ ատեղի ունենում։ Միայն հաց ու պանրի շուրջ ասեմ դա էլ։ Ինչու՞։ Դե կատակ եմ անում։ Ինչ որ գտնվի սառնարանում, հիմա էլ վերջում պիտի ուտենք անպայման։ Իդեպ ես արդեն մի քանի շաբաթ այստեղ եմ եւ նկատել եմ, որ ճիշտ ծնվելու խնդիր կա, որպեսզի ավելորդ քաշ չհավաքես եւ ուտես առողջ սնունդ։ Դու այդպիսի խնդիր ունես, թե։ Չէ, չէ, սնունդ։ Ասենք ասացին կա միս, որը արժե $5 եւ $55։ Դե 55-ն էլ կարող է մի օր դառնա $3 կամ 0 արժեքի հավասարվի, այսինքն նրանց ով կան մարդիկ, որ այդ միսը ընդհանրապես միշտ չեն համարում։ Ես ուտում եմ բանջարեղեն, մրգեր եմ շատ սիրում, շատ։ Տենց, եթե քաղցած եմ։ Ինչ նկար է։ Կրկին ծննդյանը սորը, անցյալ տարի Էմիլը նվիրեց։ Նարե Հայկազյանը խաղում է նարդի շաշկի։
ես շաշկի շատ եմ սիրում, առավել որ մեջը ֆուկ անել կա։ Ֆուկն եմ սիրում, ֆուկ։ Նարե Հայկազյանը հաճախ է հայտնվում Լաս Վեգասում, այսպես ասած, տանուլ տալիս կամ։ Չէ, հավատամ 1 տարի է չեմ եղել Վեգասում, բայց եթե հայտնվում եմ այնտեղ, այս վերջին անգամ երբ գնացի հավասար էր, այսինքն զերո արժեքներից բարձր, ես կրված դուրս չեկա։ Ուր է տանում այս երկար միջանցքը։ Նա տանում է մեքենայի սրահ տունիկը, տեսնեք դուրը զանգեցին, 1 րոպե պաուզա տվեք, 1 րոպե։ Նարե, այս երկար միջանցքը տանում է դեպի Հայաստան։ Միշտ երկար միջանցքները տանում են դեպի անորոշ, բայց տաք տեղ։ Ինչ է Հայաստան, ես պիտի, սա աշխատ տասենյակ է, այնտեղ նամակների ծրագրավորումներն է տեղի ունենում, ամերիկյան համակարգում։ Հանգցում եմ արագ, որովհետև շատ հետարքիր բան չկա, այնտեղ վճարումների բան։ Իսկ չէ, այստեղ հետարքիր բան տեղի ունեցել է, ինչ-որ մեկը փակվել է, իսկ ինչ-որ մեկը փորձել է ջարդել, բացել դուռը։ Ահա, տեսնում ես։ Ինչ է տեղի ունեցել այստեղ։ Իդեպ դա ես եմ արել։ Դե փակվել էր, հետո դուռը ջարդվեց, դուռը վերականգնվեց, սա պահպանվեց։ Երբևէ հարևանների օգնությանը դիմել ես, այ Հայաստանում լիներ միանգամից վարտուցոցային կզանգեր։ Տեսնում ես ոնց են պահում։ Մեքսիկներեն, այստեղ ուղակի գարաժ է, հա, հետարքիր է։ Այ իհարկե հետարքիր։ Շուն նա մեկ-մեկ այցելում ստեղ, չէ, ստեղ ինչ-որ ապրանքներ են շատ ավելի աշխատանքային։ Արագ եմ անում, վերջացավ այս տեսարանը։ Իսկ այս դուրը է հանգուցավայրն է, սա, ուզում եք տեսնել։ Ինչ հավայրը։ Հանգուցավայր, ինչ-որ մեկը մտել է, տեսնում ես, այդպես եմ անվանակոչում։ Հայերեն պետկարան, հանգուցավայր։ Հորինեցի, դե չգիտես սուր է։ Հասկանալ է։ Ինքը շատ տակտում եք, հա։ Հա, տակտում։ Միշտ ունեք։ Տաքսի Հայաստանի պես միշտ ջուր ունեք դա։ Հա, միշտ։ Եվ 24 ժամ Հայաստանի պես գալիս։ Մեկ անգամ ջուր չեղավ, տևեց 5 րոպե։ Իսկ ջրի մարդը գալիս է, հետաքրքիր է այն սարքը, որը հաշվում է ինչքան է ջուր օգտագործել այստեղ։ Այստեղ շատ երկար մնացինք, ընթացքում պատմեմ։ Կա այդպիսի բաներ։ Այդպիսի հա դե ծրարով գալիս է, ասում ա որ դու հարգելի բնակիչ, չի զանգում դուրեն, հա, Երևանը պես ջարի մարդն է բացեք, տեսնեք։ Չէ, չեն անջատում, շատ հումանիստական երկիր է այդ առումով, քեզ ուղղակի այնքան են ստորացնում, որ դու վերջը վերջով վճարես։ Հա, վերջի վերջով, սենց ես պտույտներով, չէ, սենց պարելով պիտի գնամ խոհանոց։ Սա այստեղ ինտիմ հանդիպումների համար է, հա, երկու հոգով։ Նոր տարուց հետո պատկերացրու, այնտեղ է իհարկե Երևանում, սա դեռ նոր տարվա իմ հրեշտակն է փոքրիկ, մոմակալը, բայց մոմերս շուն, ինչ որ կորելա գցեմ շան վրա։ Հա։ Այստեղ հա, ուզում եք։ Այստեղ ինչ է։ Բիել, տեսնում ես ոնց եկավ։ Այ։ Բիել, այս իրա տեղն է։ Վիղճոք, տես որ քեզ նկարում են շատ։ Սա 150 հեկտար, այսպես ասած, հա։ Սիրանի։ Հա, այստեղ խորովածի էս ապարատն եմ շատ սիրում, ուզում եք տեսնել։ Ահա։ Խորովածել եք անում, հա։ Հա, այն մսի պատմությունը փաստորեն երբեմն այստեղ։ Հա։ Ճիշտ իր լուծումը գտնում է։ Հայաստանում միսը բավականին էժան է, կարող ես բերել հետդ, խորովածանել։ Եկեք շանը թողնենք ստեղ փախնենք, ինքը մեզ խանգարում է։ Չէ, չի խանգարում։ Եկեք։ Իսկ այստեղ ինչ է տեղի ունենալու, ինչ որ բան պատրաստում եք սարքել, լողավազան, ես չգիտեմ այնտեղ։ Տեսնում ես ոնց է ուրախացել։ Չէ, ինքը այդտեղ վազվզում է, հնարավոր է հետո, հնարավոր ամեն բան, անհնարին ոչինչ չկա։ Իսկ Փարիզը ինչ է սպիտակ գույնի, եթե երևում է իր դեպ մեր սահմանները սպիտակ են լինում։ Ասեմ ինչի, որ սև ձեռագրերը Չերևան երբևէ։ Իդեպ կողքի դիմացի բնակիչը հա է։ Հա, հա, տեսնում ես։ Ուզում եմ չպարտվել Սուրեն ջան, ամեն դեպքում հրեշտակների քաղաքում։ Մի բան եմ հարցնում, եթե Երևանում եթե լիներ այս դուրը, պետք է լիներ ճաղերով։ Փակեցի։ Շանը մենք պահեցինք։ Երկաթյա շատ ամուր դուռ, միացյալ նահանգներում դրա կարիքը չկա։ Ամուր դռների, միշտ ամենուր ամուր դռների կարիքը կա։ Եթե սիրտդ վախով է լցված, միշտ կա։ Տեսնում ես, յեմիշ ունենք մենք։ Յեմիշ ունենք։ Եվ գեղեցիկ սպասք ունենք, տեսնում եմ, հա։ Հա, այո։ Այս մեծ խոհանոցը քեզ համար շատ մեծ չէ։ Իդեպ Սուրեն ջան, շատ մեծ է։ Նոր մտածում եմ զուգահեռ, որ այսպես շրջում ենք, շրջում ենք, շրջում ենք, շրջում ենք, ուզում եի ասել, որ մեծ տարածքներում բավականաչափ անհանգստություն կա։ Բնակելի, բնակվելու առումով։ Ես ավելի գողտրիկ անկյուններ եմ սիրում եւ կարող է ինչ ավելացնել, լցնել, չեմ ուզում։ Ինքը ավելի տենց ակուստիկ հնարավոր։ Նա բանոցում ինչ է տեղ ունենում։ Դու այն ամենայնիվ պատրաստում ես, թե զանգում ես միանգամից պիցա, այնպես չինական ուտելիք եւ այլն։ Շատ ավելի հաճախ
զանգերով, բայց չէ, պատրաստել սիրում եմ շատ։ Իսկ միրգը ձեր այգուց ես հավաքել։ Սերգեյ Ֆիլը տեսար, այս մրգերի մեջ ամենահանճարեղ միրգը ինձ համար Սերգեյ Ֆիլն է, մանկության Սերգեյ Ֆիլը։ Ինչ որ մեկը Երևանից է ուղարկել, թե այստեղից է։ Ես եմ գնել։ Միշտ գնում քնտրում եմ, որն է գալիս Հայաստանի հոտը, որի մեջ կա, այդ Սերգեյ Ֆիլն է։ Այս որ միշտ խեղտում է։ Նուրբ Նարեին երկու դռնանի սառնարանը ինչին է հարկավոր։ Այնտեղ մեկի մեջ միսիկներն են թաքնած, կատակ եմ անում, դե բացելը անհրաժեշտություն չի, չէ, ինձ թվում է, մի կարծում։ Պատկասում ինչքան է լցված, պետք չի բացել, թե չէ, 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 դրա կարիքը չկա։ Պամիդորներ, այսպես, սառնարանը միշտ անհրաժեշտ է։ Դավիթը վերև ինչ-որ հետաքրքիր բան տեսավ, ասաց, չէ, չի տեսել, չէ, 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 չի տեսել, սունկ, սունկ, պարզը։ Իդեպ մի բան ասեմ, սա էլ, ես երբեմն ժամերով կարող ականգնեմ, բացեմ, նայեմ, ընտրության խնդիր ունես։ Ու հետո փակեմ, ու հասկանամ այնքան քաղցած եմ, բայց ներսում բավականին բան կա ուտելու։ Լավ, այս տունը ով է մաքրում, հավաքում, լվանում, թափում, երգում։ Այսօր ես, քանի որ չէի սպասումը բավականին երկարեց, դե ես, ամենը ես, Սուրեն ջան, շատ ասեցի, 5 անգամ ասեցի ես, Նարե անձը երբեմն լվանում է, սրբում է և այլն։ Ուր են գնում։ Լսի ես շունը հայտնվել է, մենք բայց քեզ տարանք են դեղբել։ Տեսնում ես հիմա փակելու է։ Այս տան միակ տղամարդը։ Խնդրում եմ թույլ տուր անցնենք, Բիլ։ Ուր ենք անցնում։ Քո հումորը միշտ սուր է, շատ։ Պահպանի չի ավելի շուտ կարող էի ասել։ Նարե Երևանից հյուրեր ունենում ես։ Երկրորդ հարկ, հյուրեր միշտ։ Եվ գալիս են քո մոտ, ապրում են։ Ապրել դեռ չի հաջողվել, բայց իմ բոլոր ընկերները Երևանից են, փաստորեն։ Ես պիտի ավելի շատ խոսեմ, այսպես բարձրանամ։ Սենյակները բազուն են, ասեցի, բայց ավելի պոտենցիալ իմաստով։ Օրինակ, Փոսի թատրոնի դերասաններին բոլորին կարող ես այստեղ հյուրընկալել, որպեսզի։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Բայց ցավոք Փոսի թատրոն չկա։ Քանի որ ես այնտեղ խաղացել եմ ու լավագույն դերերը սկսել եմ Փոսի թատրոնից, հիշում եմ Արնետորսը, Փոսի թատրոն ասելիս արդեն ինքը ինձ տվել է մի բանալի, էլի Փոսի թատրոնը։ Մեծ սիրով, սա իմ զգեստն է, իդեպ, ես նման բաներ եմ անում, Սուրեն ջան, սա գլխարկը իրենը չէ, բայց լուսավորում, այս սա բարդ բան է, լույսերը սպակաս են։ Ահա, այստեղ ունենք, նա ի միջայլոց հյուրերի հանգուցավայրներ, սա… Օ, սա շատ լուրջ սենյակ է, նոր գիտես ինչ հիշեցի, Ռիլկեի մի անգամ խաղացել է այդ դեր, ասում է, ժամանակը դատարկ սենյակում, այս սենյակ այդ զգացումն է տալիս, տեսեք ինչ դատարկ է ու լուր։ Բայց գեղեցիկ զգեստն եմ տեսնում Մանիկենի… Հա, սա իմ ամենասիրելի զգեստներից մեկն է, իդեպ, այսպես միշտ սիրում եմ, որ լինի։ Իսկ այդ պահարանում ինչ ես պահում։ Զգեստներ նորից կրկին։ Քո պատրաստած։ Հա, բացելու կարիք չկա այստեղ, որովհետև սենց իրենք համաչափ։ Տեսնում ես, զգեստներ, հա, զգեստներ։ Շատ բան կտեսնեն, պեջ։ Սա Մեքսիկոից գնեցի։ Ուհ։ Երևանում երևի թե ինչ-որ մի հրաշամանուկի պիտի նվիրեմ։ Նենց եմ սիրում, որ առանձնապես ես գնում և առանձնահատուկ ես նվիրում։ Այդ էլ գոր, չգիտեմ Սուրեն ջան, ես իհարկե տենց հիմա մենք մի քիչ, սա հյուրանոցում էի ապրում, այդ շրջանում նկարեցի, դրա համար եմ ասում ժամանակը դատարկ սենյակում, հա, ամեն բան տենց… Հատուկ լուսավորում։ Լուսավորում, կարող ենք… Այս սենյակում այնուամենայնիվ երբ ես հայտնվում։ Սենյակում հայտնվում եմ, երբ, գիտես, զգեստները հաճախ էստեղ եմ հավաքում, որպեսզի ավելի մարսեմ, թե ինչն է, ավելորդ ինչը բացակա։ Այստեղ ամեն ինչ պարզ է, գնացինք առաջ։ Այստեղ գնանք առաջ, դե այստեղ շատ սիրում եմ, առանձնացնեմ բոլոր սենյակների մեջ, նախ ինձ սիրում բան ես հիմա վերցնում, ծաղիկ էլ կար մանուշակագույն, անցյալ տան մեջ մի երեք տարի առաջ, որ ապրում էի, ամբողջ այդ պատերն էին, մանուշակագույն կանայք էին խաղողների մեջ, չգիտեմ ինչի, տենց հրեշտակներ էին ավելի շուտ, իրենցից մեկը տեղափոխվել է այստեղ։ Պարզ է։ Այս բասկաթորները նկարել ես, կարծում եմ, հա, այդպես գրել նկարել, բայելով Սուրջան, թեպետ շատ ուրախ կլինեի, որ… Ինչ ես նայել, վերջ ես այստեղ, ինչ լուսանկարներ եք ընտրում… Չէ, սրանք իմ զգեստների այդ… Էսկիզներն են։ Եսկիզներն են և գրաֆիկաների, վերջապես մի հատ ալբոմ
հա, ճիշտ ասացի։ Նա իսկ ինձ հետ արդյոք պահանջարկ ունի հայերի շրջանակներում, թե ամերիկացիների քո հագուստը, որ վաճառում ես։ Հա, գիտես, չեմ կարող այդպես տարբերակել, և նա է պատահել, և նա, բայց ավելի դեռևս շփում եմ հայերի հետ։ Իսկ վարակույրին ինչ է գրված, հոլեզվով ինչ-որ բան գրել ես։ Վարակույրին իմ լեզվով գրված է, վարակույրները բացվել, գիտեն, կատակ եմ անում, վարակույրը նրա համար է, որ իրականում մի օր արթնացում լինի։ Այստեղ հետարքի շատ լուսաբաց եմ դիմավորում երբեմն։ Ախր տան մասին խոսել է, ինքան բարդ մի հեյ։ Դե մեր հաղորդումը այդպեսին է, նարե, մենք խոսում ենք տան մասին։ Կարող ենք սենց գաղտնի նայել, ինտեղ սենց ես կարդում եմ, սուրճ եմ խմում, շատ սիրում եմ ես կլորիկ կատոլիկս։ Երևանում բոլոր դերասանուհիները տեսնելու են, թե դու ինչպես ես ապրում, և միանգամից գնալու են Միացյալ Նահանգների դեսպանատուն վիզա ստանալու։ Ես հասկանում եմ, գայթակությունը ընդհանրապես մեծ կարող է լինել, բայց ինքը այդպես Աստված որոշ սահմանում բաժին հատկացրեց վայելելու։ Առավելապես նման ինքս երբ գամ Հայաստան, հուսամ, որ կկծվեմ։ Իսկ այստեղ ինչ է գրված, սա պարկելու համար է և հանգստանալու, և այլն, թե ավելի հետաքրքիր մի բան ես գրել։ Այստեղ գրված է հանգավորումներ։ Այդպես գրում եմ, Սուրեն ջան, ինչ որ գա, մի անգամ մի շատ հետաքրքիր աչուն ասեց, նար ես ինձ սիրուն արև ես նկարել, ասեցի ես արև չի, ձու ա, տեսնում ես, հիմա պիտի քեզ հարցնեի, ձվաբջիջն ա, որը արևի մեջ ջերմությունից, տենց պիտի զատվի մի օր, սիրում եմ ես գործնել, ասա դու ասեցիր մի գործ, որը չես սիրում։ Արե, իսկ այս երկար միջանցքը ուր է տանում, դեպի Ղարաբաղ։ Լավն է։ Այնտեղ Հայաստան էր տանում, իսկ այս մեկը։ Այս մի երկար միջանցքը տանում է դեպի հանգստի վայր, սենց այդ բաները, որ պատմեն, միշտ ուզում եմ դիմացով։ Շատ լավ։ Դավիթը լավ է հասցնում, արագության ֆիքսումը, ստեղ պատմական մի սենյակ է, շատ սիրում եմ, տեսնում ես, բայց տեսնում ես, չեմ կարգավորել, ոչինչ, խնում եմ։ Ես գնդակներ եմ շատ։ Որտեղ ես քնում, նարե, այստեղ ես քնում, թե այստեղ ես քնում։ Այստեղ, երբեմն այստեղ նստած ֆիլմ եմ դիտում, այստեղ էլ, հիմա փաստորեն իմ, սա առանձին լողարանն է։ Այստեղ։ Տեսնում ես ինչ հսկայական է այս բնակարանը, այստեղ գաղտնարան է, հա պիտի նկարենք սա է։ Եվ պատկասում ես, նարե, բայց դու շատ էգոիստ ես, մենակ ապրել այսպիսի մեծ բնակարանում։ Չէ, ժամանակավոր է այս ամենը, այս ամենը այս աշխարհում ժամանակավոր է։ Դե գիտեմ, հաջորդը Բեռլինում ես հիմա կգեղեցկանամ, ամեն ինչ տեղը կգա։ Այստեղ դու տարածվել ես։ Հա, տարածվել եմ այստեղ, որոշ բաներ տենց, չէ, չտեսնեն։ Պարզ է, այստեղ դու շամպայնի մեջ լոգանք ես ընդունում, հասկանալի է, ամեն ինչ պարզ է։ Շնորհակալ եմ, Սուրջան, մի քիչ ինձ սուր եմ դվել վայրը։ Հայաստանում այս հաղորդումից հետո այլևս դերասանուհիներ չեն մնալու, ում հետ ենք աշխատելու, Աստված գիտի։ Դե լավ էլի, ես քեզ չասեցի, ամեն բան ժամանակավոր է։ Ես ցանկանում եմ, որ բոլորը այսպիսի լավ բնակարաններում ապրեն, յուրաքանչյուր հայ։ Յուրաքանչյուր հայ, արժեքավոր։ Հուսամ նման մի բնակարան մեր հայրենիքում կլինի։ Մտածում ես վերադառնալ Երևան, կեցես։ Տեսնում ես ինչ ազատ է անձս ապրում, կախված չեմ որևէ պարագաներից, բնակարանը կաթե չկա։ Այս բնականը իհարկե վարձով կտաս, և Երևանում շատ լավ կապրես, հասկանալի։ Սա իմ սեփականությունը չէ, Սուրեն ջան։ Առայժմ սեփականությունը չէ։ Ես գիտեմ, որ մոտ ապագայում արդեն կդառնա։ Ձեզ նշի, որ ճիշտ ես, տեսնում ես, հետ-հետ քայլելը, մնջախաղը ինձ ինչքան օգտավ այդ բաների է, ես պիտի պատմեմ ես, նոր, կներեք իհարկե, շատ անփույթ, բայց այստեղ եմ ես շատ հանգստանում իմ հագուստները, փաստորեն, իմ արվեստանոցն է, էլի, կարիս ավելի շուտ, հարկ վճարում ես։ Հա, վճարում եմ։ Դրամարկային մեքենա ունես, ամեն ինչ։ Երևանում դա շատ արդիական է այս պահին։ Մենք ինչ որ անենք, և ինչ որ մեզ հետ կատարումը, իդեմս ես ստեղծվածի հարկ ենք վճարում, նրանց, ով ինչ տեսնում ես, գրված է ժամանակը հենց հիմա է, այսինքն հարկերը եթե կան, հիմա պիտի վճարես, կոճերս, չէ, ես գունավոր թելերի խենթ եմ, տեսելի վարակույրներ, այնտեղ գրաֆիկաներ,
Սիրեցիր իմ կարի մեքենան։ Շատ սիրեցի, բայց ինձ թվում է քո վայրը բեմն է, այլ ոչ թե այս կարի մեքենան։ Չէ, ինչի՞, ես շատ սիրուն հագուստներ եմ ստեղծել։ Ես կարծում եմ մոտ ապագայում թատրոն եք ունենաս այստեղ սեփական։ Մի հատ հետաքրքիր զգես, օրինակ տես սա ինչ, այնց կտավային մի բան է, չես հավանում։ Այնտեղ չգիտեմ, ես օրինակ շատ եմ սիրում սա։ Շատ լավն է։ Շատ հետաքրքիր է։ Եվ իր գլխարկը ունի։ Հագուստները այստեղ են ստեղծվում, հետո տեղափոխվում են մեկ ուրիշ բաժի։ Ինչ ցույց տամ քեզ որոշ բաներ։ Իհարկե ցույց տուր եւ տեսնում ես։ Հա, սա կարծեմ այս ֆիլմը օգնում է հակյանքում։ Ես գիտեմ ինչի մասին է այստեղ այս ֆիլմը։ Սա այն գաղտնիքն է, որ ինչի ուզում ես ձգտել, քեզ մոտ քաշի, հա։ Այստեղ դրված է շատ հանգիստ, այստեղ այս վայրում դրված է։ Տեսնում ես, սա իրեմ շատ հավանում հիմա։ Եվ ես ուզում եմ նաև մեր հեռուստադիտողին ասել, որ Նարե Հայկազյանը Հայաստանից երբևէ հետ չի մնում եւ հայրենիքի մասին բանաստեղծումներ է կարդում։ Չէ, իհարկե, գրականությունը։ Ես բավականին քանակությամբ գրքեր եմ միշտ վերում եւ հետո հակառակը հետ վերադարձնում։ Իսկ այն վայրում ինչ է։ Այնտեղ իմ հագուստներն են, կոշիկներն են, նաև են մյուս սահմանում կար, լույսը չեմ վառի, որպեսի ասենք, առավել մեջ դու կարող ես ամեն օր մի ուրիշ հագուստով գտնել։ Ասեմ, այդ ժամանակը չգտա, որպեսի կանոնավորեմ, շատ սիրում եմ իմ ամփոփության մեջ ապրել։ Ես էսպես հանգստանում եմ։ Սա էլ եմ Մեքսիկոից գնել, Չարլին է։ Հասկանալի է։ Այդպես, Սուրեն, իդեպ ես նենց հենց հիմա մտկովս անցավ, ինչ-որ մի բան նվիրեմ Անիին, և դա Դավիթին, ինչի կարելի է, ինչի այդպես լրացիր։ Ասեմ ինչի, որովհետև անցյալ անգամ, չգիտեմ, դու ընտրի ես ցույց տամ, որը կսիրի։ Լավ, նարե։ Ամեն դեպքում ես ուզում եմ հաղորդումը ավարտենք եւ հետո ես Անիի համար զգես կգնեմ, շատ շնորհակալություն։ Եվ Դավիթի, կամ որը որ տենց սիրես։ Բարի, բայց պիտի վճարեք։ Չէ, հարկերի մասին։ Միայն հարկեր։ Բայց սա սիրեցի կամ սա, ինչի՞ մի համեստորեն լրի, սա ուրախալի փաստ է։ Ես այն նա սիրեցի։ Նա սիրեցի։ Բայց չգիտեմ Անին։ Դավիթ, իսկ սա, հա, դու սա սիրեցի։ Ժաննան է դա քսիր։ Այս երկուսը գնում են դնի Ժաննան։ Դեպի հայրենիք Հայաստան։ Հա, կլինի, չէ՞ սա, ուրախ եմ։ Շնորհակալություն նաև։ Ահա։ Ես կարծում եմ այս, ես այնքան ուրախացա, որ Միացյալ Նահանգներում Անիի համար այլևս զգես չեմ գնի, դու նվիրեցիր, այդ մեծ ծախսից ազատվեցին։ Մի խոսքով, այստեղ այդպես, ինչ-որ ասելիքներ էլի կան։ Ասելիքներ։ Մենք սպասում ենք քեզ Հայաստանում եւ կարծում եմ Հայաստանում կունենա սրանից էլ ավելի հետաքրքիր մի բնակարան եւ ավելի մեծ։ Ես դա զգում եմ։ Սուրեն ջան, հա, բովանդակությունն է կարևոր։ Իդեպ, գիտես, հա, մեծը չի, ոչն է, իսկ ոչ մարդը ինքն է, ավելի շուտ որտեղ էլ որ գտնվես, փոքրիկ բունտ է մեծ սահմաններում, պալատ, դու պիտի քեզ տարածես այդ սահմաններում։ Այսինքն, կարող ենք նստել, գիտես, անընդհատ քայլում ենք։ Նարե, շնորհակալություն, շատ հետաքրիր էր։ Ինչ ասենք Հայաստանում մեր հայերին, ինչ փոխանցենք։ Ինձ էլ խնդրում եմ կցի, սեր, միայն սեր, շուտով գարուն պիտի գա ու նշանակում է բոլորի սրտերը մեկանում այդ գարնան հետ մեկտեղ։ Շատ շնորհակալ եմ, Սուրեն ջան, այնքան ուրախացրեցիք ինձ, որ հիմա ուզում եմ դեսեք մեկտեղ։ Ես կարծում եմ բնականդ կամ առանձնատունդ Փարիզում է լինելու, մեզ առիթ կլինի կգանք Փարիզ, էլ։ Հաստատվեց Աստծով, վստահ։ Ես ընդհանրապես կոսմոպոլիտ մարդ եմ, մեկ էլ տեսար, Աստված գիտի։ Համբուրում եմ իմ սերը բոլորի հետ, նրանց, ովքեր ապրելու տենչ ունեն, որոնք դեռ որոնում են եւ չեն հաստատվում այս պալատներից դուրս, այնքան սիրուն կյանքեր կա, ազատության մեջ է կյանքը, իսկ այս սահմանները ինչ։ Ես շատ հակաբանեցի։ Լոս Անջելեսում ինչքան ապրեցիր, հերիքա, Փարիզ, հետո Հայաստան։ Ստեղից ճամփորդելու է հետ վերջին հրեշտակը սենց։ Ստեսություն, շատ շնորհակալ եմ, շանս հետ բերեմ, շունիկ, հետ արի, շուն, հետ արի։ Ասա իրանց թե, բել գնացին, տես գնում են, գիլչոք, ոսոց է, արի, կանգնի, ասա թե, այը, գնացինք։ Հուսամ, որ կգա ժամանակ, երբ դերասանուհիները Երևանում կապրեն այսպիսի պայմաններում։ Ձեզ համար հատուկ Լոս Անջելեսից, Դավիթ եւ Սուրենը։ Thank you.